Ինչպես հուսափել սննդային թունավորումներից ամանորյա տոներին։ Այս հարցը բավականին ակտուալ է։ Ամանորյա օրերին սննդի ոչ ճշգրիտ օգտագործումից կամ ժամկետն անց սննդամթերքների օգտագործումից կարող են առաջանալ սննդային մի շարք թունավորումներ։ Այսօր փորձեցինք հարցման միջոցով պարզել, թե ինչքանով են տեղեկացված մեր շրջանի բնակիչները սննդամթերքի ճշգրիտ օգտագործման հարցում։ Դե արդեն իրանց ձեռքն է։ Ակայ մարդը թունավորվի կե գիտակ մարդնա կենց կա ինչ պիտի ուտե նոր տարու, որպեսի խուսափի։ Այսքան։ Իսկ գիտեք ամենաթունավոր մեթերքները վերն են ամանորից։ Սալատները։ Ուրիշ։ Սալատները, ասենք դուք երկար կպահեք թե։ Ոչ։ Քիչ կենենք, որակով կենենք, միանգամից խալադելնի կարիք չենք հեզ գա։ Մայոնեզը չենք առնել։ Թունավորման դեպքեր ձեր ընտանիքում եղել են։ Ոչ։ Անհատական կարծիքները ժողովրդին չի կարելի տարածել, բայց իմ անհատական կարծիքն է, եթե մենք այս տարի մի քիչ ազգի տեսակետից նեղված ենք, ինձ թվում է, որ նոր տարին պիտի շատ թեթևագի, ուղղակի նշես, որ թիվը փոխվեց։ Այդքան բան, ոչ մի կերագրատեսակի փոփոխություն, ոչ մի դժվարություններ տիգնանց հարցներում մյուսներին, և կարելի շատ նուրբ թե մի բաժակ ողոր մի խմել բոլոր անցավորներին, և ցանկանալ հաջորդ տարում հայ ազգի բարգավաճում։ Դուտե հին պրոդուկտը չօգտագործես, պիտի ուրիշ կատեղ։ Հին պրոդուկտը չօգտագործես, մի մոտ չափավոր ամեն ինչ օգտագործես։ Մի մոտ խմիչքը չադոր խմես, չի օգտանինի, իստակ մաքրե դանիկը։ Մասնակետը խորհուրդ է տալիս մրգերն ու ընդեղենն ուտել օրվա առաջին կեսին։ Հիմնական սննդի ընդունումից մեկ ժամ առաջ կամ երկու ժամ հետո, որպեսզի երեկոյան տհարց զգացողությունների պատճառ չդառնան։ Ընդ որում դրանց ընդունման մեկ ամուքանվա ցանկալի չափաբաժինը կազմում է 250-ից 300 գրամ։ Ինչ վերաբերվում է սննդի պահպանմանը, ապա բժիշկը նշում է, որ այն աղցանները, որոնք մայոնեզ ու կաթնամթերք են պարունակում, կարող են արտաքինից անվտանգ թվալ, բայց իրականում խմորման տարբեր պրոցեսների հետևանքով շատ վնասակար ու վտանգավոր են։ Ուստի պետք է պատրաստել քիչ քանակությամբ, որպեսզի երկար ժամանակ պահելու կարիք չլինի։ Մոտենում են ամբողջ ժողովրդի կողմից սիրված տոները այս օրերին, ինչպես անցկացնել տոները, որպիսի հետո մնա միայն ուրախությունը և լավ հիշողությունները, այլ չմնան բարդությունները և ինչ-որ առողջական խնդիրներ չառաջանան այդ քանակի սննդի պայմաններում։ Թվարկենք խնդիրները, ինչ խնդիրներ կարող են լինել։ Նախ, ինչպես շատ տարածված է միշտ խոսել այս օրերին, դա թունավորումներն են, սննդային թունավորումները։ Ինչպես խուսափել սննդային թունավորումներից։ Ուրեմն, նախ եւ առաջ, ինչու են այս օրերին սպառնում սննդային թունավորումները հատկապես։ Պատրաստված սնունդը մնում է երկար սեղանների վրա։ Ջերմության պայմաններում հայտնի է, որ սննդի մեջ շատ արագ բազմանում են ուրեմն միկրոբները, և հենց այդ միկրոբներն են դառնում պատճառ սննդային թունավորումների։ Հատկապես վտանգավոր են այն մթերքները, որոնք պարունակում են ճարպոտ կաթնամթերք։ Որոնք են դրանք, դա տարբեր տեսակի աղցաններն են, որոնք ուրեմն համեմված են մեծ քանակի մայոնեզով, թթվասերով, ուրեմն խորուրդ է տրվում նման աղցանները չհամեմել մեծ քանակությամբ, երկար ժամանակ չպահել տաք պայմաններում, հետո դնել սառնարանը, հետո նորից հանել, խորուրդ է տրվում փոքր քանակ համեմել, միանգամից օգտագործել, սա միակ ճիշտ ճանապարհն է։ Հաջորդ խորուրդը, որ տրվում է առհասարակ այս օրերին հատկապես, առհասարակ չօգտագործել այդ աղցանները, որոնք պահանջում են մեծ քանակի թթվասեր և մայոնեզներ, ինչու, որովհետև այս օրերին անգամ այն մարդիկ, որոնք առօրյա կյանքում չեն օգտագործում ալկոհոլ, բացարձակ, անգամ այդ մարդիկ միգուցե կօգտագործեն ալկոհոլ, և ալկոհոլը դառնում է հատկապես վտանգավոր այս ճարպոտ սնունդի հետ միասին, որովհետև հայտնի է, որ թե ճարպոտ սնունդը, թե ալկոհոլը շատ վտանգավոր են ինքնին ամեն մեկը առանձին ենթաստամոքսային գեղձի համար,
իսկ իրար հետ զուգակցված վիճակում ճարպը եւ ալկոհոլը դառնում է իսկապես մեծ վտանգ մեր ենթաստամոքսային գեղձի համար։ Իհարկե բոլորի համար այդ հաճելի օրերից առաջ չենք ուզի որևիցե մեկին վախեցնել կամ ինչ որ նեգատիվ ինֆորմացիա տարածել, ամեն դեպքում հաճելի է որ այդ օրերը անցնեն մարդկանց համար ուրեմն լիարժեք հանգստի, ինչ որ հաճույքների, իրար հետ շփման միջավայրում, ինչու ոչ նաև համեղ ուտեստներ վայելելիս, հետևաբար խորհուրդ է տրվում ցանկացած խնդիրներից խուսափելու համար սնվել փոքրիկ չափաբաժիններով, սնվել միայն ու միայն թարմ մթերքներով, համոզված լինել, որ այդ մթերքը ձեզ չի վնասի։ Ինչ խորհուրդներ պրակտիկ կարելի է տալ, որպեսզի այս կարևոր խորհուրդները կարելի լինի իրականացնել, չծանրաբեռնել ստամոքսը, չխառնել տարբեր տեսակի շատ ուտելիքներ, հետո մտածել, թե ինչպես անել, որ կարողանալ մարսել, չծանրանալ։ Ուրեմն շատ խորհուրդ է տրվում անպայման առավոտյան թեթև նախաճաշ անել, որպեսզի դեպի կեսօր, դեպի ճաշ արդեն շատ-շատ քաղցած չլինել եւ իսկապես միանգամից մեծ քանակի սնունդ չօգտագործել։ Սնվել հաճախակի փոքրիկ չափաբաժիններով, եթե դուք տեսնում եք տարբեր համեղ ուտեստներ, պետք չի միանգամից բոլորը փորձել, հա, օգտագործել։ Կարելի է փոքրիկ ընդմիջումներով, ժամային առումով, փոքրիկ ընդմիջումներով վայելել տարբեր տեսակի կերակուրներ, ուրեմն առանձին-առանձին, հա, այսպես նաև կխուսափենք քաշ հավաքելու խնդիրից, որը կարծում եմ, թե ամենամեծ խնդիրներից մեկն է այս տոնական օրերի, բոլորին շատ է հետաքրքրում, ինչպես այնուամենայնիվ վայելել այդ համեղ ուտեստները, բայց հետո չհիասթափվել մեծ քաշի, ուրեմն հավաքած քաշով։ Այս խորհուրդները կօգնեն անպայման համ եւ համտեսել բոլոր ձեր քիմքին հաճելի ուրեմն ուտեստները եւ չհավաքել ավել քաշ, որպիսի հետո չսկսել այդ քաշից ազատվել։ Խորհուրդ կտամ այդ բազմաթիվ ուտեստների հետ միասին զերծ մնալ մեծ քանակի ըմպելիքներ օգտագործելու, սա արդեն կօգնի ձեզ թեթև զգալ եւ չծանրանալ։ Շատ բանջարեղեն օգտագործեք այդ օրերին, շատ միրգ օգտագործեք այդ օրերին, այս կօգնի ձեզ մնացած ծանր ուտեստներից, ուրեմն նրանց շատ մեծ քանակի օգտագործումից զերծ մնալ։ Բոլորին ուզում եմ մաղթել առողջություն, բոլորին ուզում եմ մաղթել ուրախորեր, բոլորին ուզում եմ մաղթել միայն ու միայն հաճելի անցկացրած ժամանակ եւ հաճելի հիշողություններ։ Բոլորդ եղեք առողջ եւ միշտ ուրախ ու երջանիկ։ Մասնագետները նշում են, որ հատուկ ցուցում գոյություն չունի թե սննդավթերքի կամ ոգելից խմիչքների որ տեսակները չի կարելի միմյանց հետ օգտագործել։ Ըստ բժշկի, մարդու օրգանիզմի համար տոն օրեր չկան, միշտ պետք է պահպանել ճիշտ չափաբաժինը, մասնավորապես ոգելից խմիչքների առումով։ Մեկանգամյա ցանկալի չափաբաժինը կանանց պարագայում 2-ից 3 բաժակ է, իսկ տղամարդկանց պարագայում 3-ից 4 բաժակ։ Դրանից ավել քանակությունը վնասակար է համարվում։ Ալկոհոլ օգտագործել ցանկալի է շփաթվա մեջ ոչ ավել, քան 2 օր։